այդ առավել ևս շատ լավ առիթ էր իշխանության համար, ընտրությունների էինք մասնակցում, բա այդ նախընտրական փուլում, եթե Վալոդյա Գրիգորյանը կապ ուներ, բա այդ ինչի չներգրավեցիք, ինչի միտեղ չխոսացիք Վալոդյա Գրիգորյանի կապի մասին։ Բա ընտրություններից հետո հաղթեց, այդ ընդդիմադիր համայնքապետի դեմ պայքարի ինչ լավ առիթ էր, այն չեղած տեղից եք մարդկանց գլխին բան սարքում։ Բայց 5 ամիս որ Վալոդյա Գրիգորյանը կապ ուներ, բա մի հատ խոսեիք, մի հատ մեղադրանք առաջադրեիք այդ մարդուն, եթե կապ ուներ։ Այսինքն սա ուղղակի ստոր վարքագիծ է, բերել կապել մարդկանց մի բանի հետ։ Այդ գործով կա մեղադրական եզրակացություն, որտեղ նույնիսկ Վալոդյա Գրիգորյանի եղբոր նկատմամբ բացառապես ներկայացված է խուլիգանական ինչ-որ դրվագներ, այնքանով, որքանով իբր թե նա այնտեղ է եղել։ Էլ չեմ ասում, որ նենց բան չի եղել, դնենք մի կողմ, որ Գրիգորյանի եղբայրը չի էլ ընդունում, որտեղ ինքը դեպքից շատ ուշ է եղել, երբ որ ուղղակի գյուղացիները բոլորը հայտնվել են այդ հատվածում։ Բայց անգամ մեղադրական եզրակացությունով, այսինքն այդ գործով մի հոգի փետրվարին կա մեղադրվող սպանության մասով ու 10-ից ավել մարդիկ խուլիգանություն են արել, այդտեղ են եղել։